Բարձր Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի 5-րդ գումարման արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ, պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանին, շնորհակալություն պարոն Զաքարյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Զաքարյան, շաբաթվա գլխավոր քննարկվելիք թեման թերևս Զորաբ Մնացականյանի հարցազրույցներ BBC-ին, դժվար խոսակցություն ծրագրի շրջանակում, ինչը բուրըն արձագանք գտավ, մեծամասամբ քննադատեցին, դուք ինչպես եք վերաբերում։ Ես էլ եմ կարծում, որ ընդհանուր առմամբ հարցազրույցը ավելի շատ հարցեր առաջացրեց, քան պետք է լույս սփռեր շատ ու շատ հարցերի վրա, և միջազգային ըստեղության նշանակության հարցազրույց, որը նաև շատ, այսպես ասած, օտարերկրյա լսարանների համար կարող էր նաև շատ օգտակար դերակատարություն ունենալ, բայց ցավոք մենք ըստեղության արտգործնախարարի կողմից քննարկվող հարցերը և ներսում, կարծում եմ նաև դրսում էլ, ովքեր որ ծանոթ են մանակցային գործընթացին, Արցախյան հիմնախնդրի կարգավորման փուլերին, պետք է որ նոր հարցեր առաջացած լինեն։ Հարց համար առաջին հարցում փոխվել է Հայաստանի դիրքորոշումը, նախկինում եղած մի շարք խնդիրի նկատմամբ մասնավորապես ինքնորոշման իրավունք այլևս չի կարևորվում։ Արդյոք Հայաստանը ունի իր պատկերացումը, իր լուծումը, և այդ լուծումը ամբողջությամբ փորձում է նաև համադրելի դարձնել հակամարտության բոլոր մյուս կողմերի համար։ Արդյոք մենք մեր արտաքին քաղաքականության մեջ այսպես չունենք հստակ խնդիրներ, որոնք որ կենսական նշանակության խնդիրներն են, և դրա համար մենք մինչև վերջ պատրաստ ենք պայքարել, որովհետև միայն ասել, որ անվտանգություն և կարգավիճակն է գեր նպատակը, և մյուս պարագայում էլ նաև ասել, որ մենք ձգտում ենք մեր համար կարևորավոր որոշ վերջնական կարգավորման տարբերակը ընդունել նաև Ադրբեջանի հասարակության համար, արդյոք, չգիտեմ, մեր ներքին այսպես կոչված հեղափոխությունից հետո տեղի ունեցած զարգացումներն են ավելի այլևս ավելի էական արտաքին քաղաքականության համար, և մնացած բաները հարցեր։ Պարոն Զաքարյան, դուք նշեցիք այսպես կոչված թավշյա հեղափոխություն, նույնը ասում էր նաև ամերիկացի հաղորդավարը, այսինքն կարելի ասել, որ գոնե արտաքին աշխարհի համար ևս ընկալելի չէր սա, ինչ հեղափոխություն է։ Չընկալելություն, հիմա պատկերացրեք, ասենք ինչ-որ մի երկրում ինչ-որ մի բան տեղի ունեցել, և այդ երկրի բարձրաստիճան պաշտոնյաները գալիս են մեր ցուցասրահներից մեկում, բացում են իրենց կամ ներկայացնում են իրենց երկրում տեղ ունեցած այսպես կոչված կամ թենց թեկուզ ոչ այսպես կոչված իրական հեղափոխության ձեռքբերումը։ Հիմա մեր հասարակությանը կամ մեր պետությունների միջև հարաբերություններում դա ի՞նչ է ենթադրում։ Դա ենթադրում է այլևս, որ մենք չենք գնահատելով իրենց գործողությունները, այլևս չենք շարժվելու մեր պետության շահերով, իհարկե։ Ըստեղության անեական նշանակության խնդիրը, որը ընդամենը այսօր եսօրվա իշխանությունների ամբիցիաները կարա բավարարի, բայց ոչ մեր պետության շահերը կամ տվյալ պետության շահերի համադրելիությունը գործընկերային դաշտում։ Այնպես որ դա ես պատահական չեմ համարում, հենց նաև հարցազրույցը վարողի սակուրի նման շեշտադրությամբ հարցադրումը։ Գումարած դրան, մենք պետք է կարողանանք մեր պետության համար արտաքին քաղաքականությունը կարևորագույն էլեմենտներից մեկն է, և այստեղ մենք պետք է կարողանանք շատ հստակ և հասկանալի լինել։ Մաքուքային քաղաքականությունը մեր համար չի, և մենք դրանից որևէ օգուտ չենք կարելու, որովհետև աշխարհը մեզ այդ հնարավորությունը չի էլ տվել։ Մեզ տրված հնարավորություն և հասկանալի տարիների ընթացքում մենք դա իրականացրել ենք, ունենալ բազմավեկտեր արտաքին քաղաքականություն, ունենալ գործընկերներ և հարավում, և հյուսիսում, և արևմուտքում, արևելքում, և լինել այնպիսի գործընկեր, որ երբեք մեկի շահերը մյուսով պայմանավորված չլինի, կամ մեկի շահերը չգեներացվեն մեկ այլ գործընկերոջ շահերի հաշվին։ Այս առումով իհարկե բարդ է մեր համար, Մնացականյանը այդ առումով ճիշտ նշեց, որ հեշտ չի Հայաստանի համար վարել արտաքին քաղաքականություն, բայց միևնույն ժամանակ մենք բոլորս գիտենք, որ Մնացականյան երկար ժամանակ որպես դիվանագետ հենց այդ արտաքին քաղաքականություն իրացնողների մեջ է եղել, և շատ լավ պատկերացնում է դա։ Իմ տպավորությամբ, ուղղակի որպես պրոֆեսիոնալ դիվանագետի, Մնացականյանի համար բարդ էր նաև քաղաքական կոմպոնենտը
ներկայացնելը, որովհետև քաղաքական միջավայրը մեզանում հստակ չի եւ նացականին որպես կառավարության անդամ, կառավարության ներկայացուցիչ եւ տվյալ պարագայում ոչ թե դիվանագետ, պարզ դիվանագետ, այլ քաղաքական գործիչ, նաեւ նախկինում արված քաղաքական հայտարարությունների ֆոնի վրա ըստ էության չկարողացավ լիարժեք քաղաքական պատասխաններ տալ, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի զինված ուժերի գործողությունների մասով, մասնավորապես ընդհանրապես մեր կարգավիճակը եւ ուժային մասնակցությունը, բայց կարելի է ասել, որ ձեր խոսքերից ամեն դեպքում կարելի է ենթադրել, որ կարծում եք զորամնացականը ոչ թե թերացավ, այլ ներկայացեց պարզապես այն, ինչ որ այսօրվա իշխանության արտաքին քաղաքականությունն է։ Կարծում եմ, որ այո, որտեվ որպես նորից եմ ասում, զորամնացականը պրոֆեսիոնալներից մեկն է, որը շարունակեց իր աշխատանքը արտաքին քաղաքականության մեջ, իհարկե արդեն որպես քաղաքական պաշտոնյայի կարգավիճակում, ոչ թե որպես պետության ներկայացուցիչ, դիվանագետ, եւ այս առումով կարծում եմ, որ հենց դրանում էր խնդիրը, որովհետեւ փորձ անել ինչ որ ձևով ներկայացնել այն ինչը, որ ի սկզբանե արդեն սխալ ռեսերի վրա է դրվել քաղաքական բարձրագույն իշխանության կողմից Ղարաբաղի հարցում, դա շատ բարդ է, որովհետեւ տեղի ունեցել զարգացումներ եւ ռուսական կողմից եւ ԵՀԿ մյուս գործընկերների կողմից ըստ էության հակադարձվել է այն հայտարարությունները, որոնք որ արվել էին կոնկրետ վարչապետի կողմից, մյուս պաշտոնյաների կողմից։ Այս առումով մենք պետք է ներսում կարողանանք հասկանալ այն սկզբունքները, որոնք որ դրված են կառավարման հիմքում, այդ սկզբունքները մեր գործող իշխանությունների համար շարունակում են մնալ կառավարման սկզբունքներ, թե ավելի այսպես նոու-հաու գաղափարներ ունեն, որոնց մասին մենք մինչև այս պատկերացում չունենք։ Այս հարցի պատասխանը չստացավ նաև ամերիկացի հաղորդավարը եւ Արցախը Հայաստանը եւ վերջ թեզի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանին, զորամնացականը փորձեց շրջանցել։ Շրջանցեց նաև խախտումների վերաբերյալ հարցին։ Ինչու գոնե այս հարցում չէր կարելի ավելի նորից եմ ասում, եթե զորամնացական դիտել դիվանագետ եւ շրջանցել այդ խնդիրները, դա ինչ որ առումով հասկանալի կլիներ, բայց որպես քաղաքական գործիչ շրջանցել են հարցերը, որոնցում կա ուղիղ մեղադրանք, այսպես կամ անուղակի մեղադրանք, բնականաբար պետք էր ընդհակառակը ավելի հանգամանալից կենտրոնանալ այդ խնդիրների վրա եւ լիարժեք լույս սփռել այդ հարցերի վրա։ Ոչ մեկ չի ասում, որ Արցախը Հայաստան չի, կամ մեր նպատակը դա չի։ Այի վերջո մենք բոլորս գիտենք, որ Արցախը եղել է Հայաստան, Արցախը կա Հայաստան, եւ այդպեսի պիտի լինի, այսինքն Հայաստանի մի մաս, Հայաստանի անկախտելի հատված հայկական բարձրավանդակի, հայկական աշխարհի։ Ինչ կարգավիճակով մենք հիմա դրա համար պայքարում ենք, որ դա լինի անկախ կարգավիճակով, դա լինի Ադրբեջանից դուրս կարգավիճակով, դա լինի ամբողջությամբ անվտանգ եւ կայուն խաղաղ զարգացման կարգավիճակով միջազգային իրավունքների երաշխիքների ներքո։ Եվ այս սրան պետք է հասնել, սրան պետք չի կարելի սա կիսատ-պռատ բացատրությունների կամ խուսանավումների դաշտում թողել, որովհետև իրականում դրանից կախված է շատ ու շատ բաներ։ Հենց այս հարցը շրջանցելու համար Սասնա-Ծռայրկուսակցությունը հայտարարում է, որ պետք է Զորամնացականյանը հրաժարական տա։ Համակարծիք եք։ Դեք ես մի քիչ կդժվարանամ համակարծիք դնել այդ հարցում, որովհետև իմ համար ցավալի է, որ հարցազրույցը չստացվեց։ Շատ կուզեի, որ այդ հարցազրույցը ոչ մի հարց չառաջացներ ներսում, ընդհակառակը բոլորս մեզ նակիրը պարտություն ունենայինք, որ մեր արտաքին քաղաքականության, արտաքին գերատեսչության պատասխանատուի մեկ պատասխանատուն հստակ կարողացավ միջազգային հանրությանը այդ հնարավորությունը օգտագործելով ներկայացնել ամբողջ պատկերը, ինչ որ կա մեր իշխանությունների մոտ արցախյան կարգավորման հարցի նկատմամբ, բայց ցավոք դա չստացվեց, բայց դա չի նշանակում, որ մենք այսօր մեր գործող իշխանությունները զորամնացականից ավելի լավ մասնագետ կադր կարող են գտնել։ Ուղղակի պետք է հասկանալ, որ դա միայն զորամնացականի խնդրը չի, դա այս մեր իշխանության խնդրն է, որտեղ կառավարությունը թիմային աշխատանք իրականացնող մարդիկ են եւ շատ դեպքերում հենց
կառավարությունը ինքը ամբողջականության մեջ է, արտաքին քաղաքականության մեջ սայթաքումներ եւ ռիպումներ թույլ տալիս, եւ սրա տիպնիկ պատասխանատուն իհարկե ամենևին զորամնացականն չի։ Ըստ էության կարող եք ասել, որ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները անհարմար իրավիճակում են թողում ընդդիրիսկ նախարարին։ Այո, ես ասում եմ, որ Փաշինյանի շատ դեպքերում էմոցիոնալիս, նորից եմ ասում, ես հասկանում եմ Փաշինյանին որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես հայ մարդ, որպես քաղաքական գործիչ, բայց որևէ այլ գործընկեր արտասահմանում ուղղակի չի հասկանա Հայաստանի Հանրապետության պետության ղեկավարին, որը բանակցային սեղանի շուրջ տրամաբանության մեջ, բանակցային գործընթացի մեջ այլ տրամաբանություններ դնում, իսկ հայտարարությունների մեջ այլ տրամաբանություններ դնում, կամ ընդհանրապես տրամաբանություն չի դնում։ Նույն հարցազրույցում հաղորդավարը նաև մեղադրեց միևս մեկ բանում, հա, այսօրվա իշխանությանը, որ դուք ասում եք կոռուպցիա այլևս չկա, սակայն վերահսկիչ ծառայության պետի, հա, կոռուպցիոն, այսպես ասած, բացահայտումը առնվազն հուշում է այդ մասին։ Եվ բավական ուշագրավեր նաև Մնացականյանի հայտարարությունը, նա ասաց, որ համակարգն արձագանքել է։ Այսինքն կարող ենք փաստել, որ իշխանությունը ընդունում է, որ իրենց շարքերում եղել են կոռուպցիոներներ։ Դե այսօր էլ Փաշինյան ազգային ժողովում հայտարարեց, որ ինքը լիարժեք չի կարող ասել, որ կոռուպցիա չկա։ Հա, ինքը հայտարարեց, որ կոռուպցիայի ցավալները նվազել են, բայց ամբողջությամբ բացառելի չեն։ Այսինքն բնականաբար ժամանակի ընթացքում ենք էլ շատ լավ հասկանալի է, որ կոռուպցիոն դրսևորումների դեմ տենց մի հարվածով կամ հեշտությամբ պայքարել չի, դրա համար ինստիտուցիոնալ եւ երկարատև հետեւողական պայքար է անհրաժեշտ, եւ պետք է հստակ այդ գործիքները նաեւ ճանաչելի եւ ընդունելի լինեն, հա, ասենք կոռուպցիան գելյոտինի էֆեկտով չես կարող վերացնել, կոռուպցիան պետք է լինի ամբողջ համակարգի բարեփոխումների շարունակ անընդհատ բարեփոխումների տրամաբանության մեջ։ Մենք չենք կարող կոռուպցիան ռիսկերը չափել եւ համադրել, օրինակ 91-96 թվականների կամ ասենք 2001-2008 թվականների կամ 2008-2016 թվականների համար։ Յուրաքանչյուր տարի գնալով դա նվազել է, ավելի նվազ պայմաններ են դրա համար եղել, ավելի մեծ սահմանափակումներ են դրվել, եւ դա ժամանակի ընթացքում բան է, եւ հիմա էլ լավ է, որ ինքը Փաշինյանը դրա մասին հայտարարում է, եւ երբ որ որոշ ժամանակ առաջ սկզբնական շրջանում իշխանության գալուց ասում են, որ զրո կոռուպցիա, հիմա գոնե չի ասում, որ զրո կոռուպցիա, այլ շատ լավ հասկանում։ Այսինքն տարբեր են ոչ միայն ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանն ու վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այլև մի քանի ամիս առաջվա Փաշինյանը եւ այսօրվա։ Դա բնական է։ Մենք մեր փորձից ելնելով բազմաթիվ անգամ ասել ենք, որ պետական կառավարումը այտենց լոզունգային չի լինում, հայտարարությունների, ցանկությունների եւ կենացների մակարդակում չի լինում, ի վերջո ցանկացած պաշտոնական հայտարարություն պետք է իրական դաշտում իրականության մեջ տեսանելի լինի ժամանակի ընթացքում, եւ երբ որ դու չես կարողանում լիարժեք արդեն ընթացքների համար ցույց տալ դրա վերջնական արդյունքները եւ դա ընդունելի լինի ամբողջ հասարակության համար, որ դա այդպես է, բնականաբար պետք է կարողանաս նաեւ այդ տարածության մեջ խնդիրների համար պլանավորել, թե երբ ինչ ցուցանիշներ ես անում, ոչ թե միանգամից հայտարարել, որ զրո կոռուպցիա։ Ման չկա աշխարհում։ Իդեպ հատկանշական են նաև Մնացականյանի այսօրվա արձագանքը, հա, հարցազրույցի վերաբերյալ նա նշել էր, որ դրական է համարում բազմակարծությունը, եւ սա համարում է եւս ժողովրդավարության դրսեւորում, որ կան այսպիսի քննադատություններ։ Բազմակարծություն կա։ Հայաստանում բազմակարծություն կա։ Ահա, բայց հիմա ցավոք Հայաստանում բազմակարծություն չկա։ Բազմակարծությունը սպանում է հենց իշխանությունը։ Առաջին հերթին սպանում է իր ներսում, իշխանության ներսում, իշխանական օղակների մեջ, եւ երկրորդ հերթին սպանում է նաեւ քաղաքական դաշտում։ Եվ այդ արձագանքը, այդ ֆեյքային ամբողջ բազան, որ ասես միանգամից ախորան առանց հասկանալու, առանց խորանալու թեմաների մեջ միանգամից փորձում են արձագանքել կամ այսպես բացասական երագավորումներ տալ, դա այլակարծության մասին չի խոսում։ Հայակարծությունը դա պետության զսպումների եւ հավասարակշռությունների մեխանիզմի համար է ստեղծվում։ Հայակարծություն չի նշանակում, որ դուք մի բան եք ասում, ես անպայման պետք է դրա հակառակ բանն ասեմ, մտածեմ, որ նա դրա հակառակը դա ասել։ Ոչ, մենք փառքացրուք կարողացել ենք այս մեջ ընդդիմադիր դեպի ընդդիմադիր դաշտ
տրանսֆորմացիայի գործընթացում մեզ պահել կառուցողական դաշտում։ Դա մեզ համար հեշտ չի եղել։ Բայց այն ինչ որ իշխանությունը ճիշտ արել, ասել ենք ճիշտ արել, բրավո։ Ինչ որ ոտնահարվել է, ասել ենք ոտնահարվել է, ինչ որ ակնհայտ սխալ է վտանգ է բերում, իր հետևից մենք ասել ենք նախապես ենք ասել, ոչ թե վտանգն է կերանորենք ասել։ Մենք այդ հնարավորությունը ունենք, որովհետև երկար ժամանակ այդ պատասխանատվության կրողներն ենք եղել։ Իսկ իշխանությունը առաջնորդին պատասխանատվություն է, իրավունք չի։ Իրավունքը մյուսներիննա, լինել ազատ, լինել այլակարծության մեջ, և մենք էլ յուրաքանչյուրս, մեզնից յուրաքանչյուրն էլ պետք է պատասխան տա իր տեսակետների համար, և հիմնավորի այդ տեսակետերը մենք լավ շատ լավ հասկանում ենք։ Եվ ուզում ենք, որ մեր գործող իշխանությունները առաջնորդին պատասխանատու լինեն ամեն ինչի համար։ Եվս մի մտք եմ ուզում անդրադառնալ նույն հարցազրույցից Զորաբ Մնացականյանը այսպիսի հայտարարություն արեց, հա, որ Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը վիթխարի մարտահրավեր է Հայաստանի մեր ժողովրդի համար։ Ձեզ մոտ չի հիշեցնում սա Լևոն Տեր-Պետրոսյանի այն թեզը, որ Լեռնային Ղարաբաղը բեռ է Հայաստանի ուսերին։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը Հայաստանի ուսերին բեռ է, բայց Լեռնային Ղարաբաղ Հայաստանի ուսերին բեռ չի։ Լեռնային Ղարաբաղ Հայաստանի պետականության թիվ մեկ երաշխավորն է, լինելով մեր արևելյան սահմանները։ Լեռնային Ղարաբաղը մեր ամենակարևոր խնդիրներից մեկն է, որով մենք ճանաչել ենք դառնում աշխարհում, և եթե մենք Լեռնային Ղարաբաղի կարգավորման գործընթացում Աստված մի հարցը ունենանք, այսպես ասած, բացասական ելքեր, մենք համաշխարհային քաղաքականության մեջ գլորվելու ենք դեպի հետ։ Կարող է մի քիչ թոշակը բարձր լինի, կարող է, չգիտեմ, մի քիչ առևտուրը շատ լինի, բայց Հայաստանը դառնալու է չկլասի պետություն։ Պարոն Զաքարյան, ընդհանրապես, հա, եթե արտաքին քաղաքականությունը փորձենք այսօրվա բնութագրել, արդյոք կարողանում ենք առկա մարտահրավերներին, տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին ինչ որ պայմանագրեր եւ այլն ժամանակին եւ ճիշտ արձագանքել։ Չեք կարծում, որ այստեղ մի փոքր ավելի շատ ենք, հա, ներքաղաքականով տարված եւ տեսեք, մենք երբ որ ես միշտ էս բանը բերում եմ, ես հիշեցումն անում եմ, երբ որ մենք հեռանում ենք իշխանությունից, մենք ասացինք, որ գոյություն 4 հիմնական խնդիր, որ մեր անընդհատ ուշադրության կենտրոնում է լինելու, և մենք պատրաստ ենք այս հարցում ոչ միայն քննադատել, այլ նաև աջակցել։ Դա Ղարաբաղի խնդիրն է, դա մեր անվտանգության խնդիրն է, դա մեր արտաքին քաղաքականությունն է, և արժեքային համակարգ, արժեքային դաշտը, մեր ինքնության պահպանման հետ կապված խնդիրները, մեր տեսակի պահպանման հետ խնդիրները, որով նաև ազգային պետություն մոդելը պետք է կարողանանք միջևերջ իրագործելի դարձնել։ Արտաքին քաղաքականություն, այո, մեզ շատ է հետաքրքրում, որովհետև մենք գոնե լավ գիտենք, որ արտաքին քաղաքականության վարելով մենք և անվտանգության հարց ենք լուծում, ճիշտ արտաքին քաղաքականություն, և կոմունիկացիոն հարց ենք լուծում, և տարբեր շուկաներում մեր տնտեսության հասանելիության հարց ենք լուծում, և տարբեր ներդրումների համար մեր տնտեսության գրավչության հարց ենք լուծում, և գործընկերային հարաբերություններում մենք կարողանում ենք լուծել մեր զարգացման, բարեփոխումների, ժողովրդավարության բոլոր տիպի խնդիրները։ Չկա մի հարց, որ արտաքին քաղաքականության հետ պայմանավորված չլինի Հայաստանի Հանրապետության մեջ։ Պատկերացրեք, շատ քիչ են այն հարցերը, կամ եթե կան, դրանք տենց ընթացիկ առօրյական խնդիրներ են։ Բոլոր տիպի երկարաժամկետի խնդիրները մեր հետ ուղիղ առանջություն ունի արտաքին քաղաքականության, էներգետիկ անվտանգությունը, նորից եմ ասում, կոմունիկացիաներ, ճանապարհներ, շփումներ, հարաբերություններ եւ այլն, բոլոր առումներով։ Եվ այստեղ ճիշտ արտաքին քաղաքականության պատասխանատվությունը ամբողջությամբ, այսպես ասած, կոորդինացվում է արտաքին գերատեսչության կողմից, բայց միևնույն ժամանակ բոլոր պետական ինստիտուտներն էլ պետք է ունենան իրենց մոտեցումը այս խնդիրներին, ունեցել են։ Հիմա եթե մենք արտաքին քաղաքականություն ասելով այսպես սպոնտան, հախուռն, պոպուլիստական հայտարարություններով պետք է նաև հանդես գանք ոչ միայն ներսում, այլ նաև դրսում, մենք համարենք, որ այսօրվանից արդեն վստահ եղեք, որ մենք զախողել ենք արտաքին քաղաքականություն։ Արդեն իսկ հակահայկական փաստաթղթեր են շրջանառվում, ով պետք է դրանց դիմակայի։ Իհարկե մեր պետական բոլոր տիպի կառույցների ամբողջականություն։ Տեսեք, խորհրդարանական դիվանագիտությունը այսօր մեր մոտ կաղում է, մեր մոտ արդեն խորհրդարանական դիվանագիտությունը
աստիճանաբար կորցնում է իր դերակատարությունը։ Մենք ժամանակին խորհրդանական դիվանագիտությունը ժողովրդական ընդհուպ մինչ այդ health track policy, որ ասում ենք, այդ հասկացությունը և պետական պաշտոնական արտաքին քաղաքական և դիվանագիտական հարաբերությունների հետ համահունչ մեկ ընդհանուր ուղակում էին գործում։ Շատ խնդիրներ, որոնք որ պետք չէր, որ դիվանագետներն ու պաշտոնյաները օֆիցիալ ներկայացուցիչներն են, խորհրդանականներն էին դա լուծում, այդ թվում նաև ընդդիմադիրները։ Եվ մեր իշխանության եղած ժամանակ ընդդիմություն, իշխանություն, ջրբաժանը շատ սիմվոլիկ է եղել արտաքին հարաբերությունների մեջ։ Մենք ունենք բազմաթիվ օրինակներ, որ մեր ընդդիմադիր գործիչները մեզ օգտում էին արտաքին քաղաքականության մեջ այն հարցերը, որոնք որ իշխող ուժի ներկայացուցիչները չէին բարձրացնում, ասում, դա բարձրացվում էր ընդդիմության կողմից կամ հակառակը, մենք էինք ընդդիմությանը իմպուլս տալիս արտաքին քաղաքականության մեջ, որտեղ մենք բոլորս հասկանում ենք, որ մեր ամենակարևոր կենսական խնդիրների մեծ մասը հենց այդ հարթության վրա է լուծվում։ Այսօր իմ համար անհասկանալի է, թե օրինակ խորհրդանական արտաքին հարաբերությունները ընդհանուր առմամբ խորհրդանական դիվանագիտությունը ընդհանրապես կա թե չկա, ինչ հարց է լուծում, եթե կա, ում համար այդ հարցը լուծում, ինչ ձևով այդ հարցը լուծում։ Ամեն դեպքում իշխանությունը դրական արձանագրումներ ունի, հա, օրինակ Սիրիա զորախումբ ուղարկեցինք, որը նախկինների օրոք չէին անում, հիմա Ռուսաստանի հետ հարաբերություններն ավելի լավ է, վերջերս է սկսել շրջանառվել, որ Լավրովը գալու է Հայաստան և մուտք է ունենալու ամերիկյան լաբորատորիաներում ստուգումներ անելու, մասնագետներ ուղարկել է, դա դեռևս չի նշանակում, որ նախկինների ժամանակ չէր արվում, նախկինները ուղղակի դականային ավելի խելացի և ավելի հիմնավոր ձևով և դա կանցներ ներպետական բոլոր պրոցեդուրաները, ոչ թե այսպես ոտի վրա ինչ-որ ձևով կարեն, և դա կլներ պետության պաշտոնական բոլոր ինստանցիաներով հիմնավորված մոտեցում։ Երկրորդը, նա հենց մեր ժամանակի Հայաստանի խաղարար նախաձեռնող, Հայաստանը այսպես ասած մեծ ծավալով ներգրավված եղել խաղարար նախաձեռնություններում Աֆղանստանում, Լիբանանում, Կոսովոյում և մնացած բոլոր տեղերում։ Հայաստանի արտաքին քաղաքականության, այսպես ասած, շարունակաբար ընդլայնումը հանրապետականի իշխանության ժամանակ որևէ մեկը չի կարող ասի, այս հարցում դուք սխալ եք խալ, այս հարցում այսպես է եղել կամ այս հարցում այնպես է եղել, ժամանակը ցույց է տվել բոլոր հիմնավորումները և ժամանակը ցույց է տվել մեր հաշվարկները գոնե մինչև այսօր ամեն ինչ ճիշտ է գնացել։ Հիմա պետք էր ընդամենը դա նույն կերպ հավասարակշռված, ճիշտ, առանց ավելորդ աղմուկների, առանց, այսպես ասած, կարճատև էֆեկտների վրա ուշադրություն դարձնելու և այլն։ Ասենք, ով չգիտեր, որ Եվրոմիության հետ բանակցելուց հետո, եթե մենք նաև զուգահեռ հնարավորություն ենք անմիջապես ստացել Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելու, այդ անցումը մեր համար լինելու էր ցավոտ։ Հա՞, գիտեինք, չէ՞, բայց դա մենք չմտածեցինք, որ մեր իշխանության հեղինակությունը կարող է ստեղ տուժի, բայց մենք մտածում ենք, որ պետության հնարավորություններն են տեղ աճելու։ Իսկ հիմա չեմ մտածում պետության հնարավորությունները աճելու մասին, մտածում են էլ ինչ անենք, որ այսօր ասենք ժողովրդին շուտ, ժողովրդը մեզ ծափարի, վաղը որ դա իջիկ դառնա կամ պարզվի, որ դա սխալ ճանապարհ է, հետո մետ ուրիշ բան կգտնենք, էտիկա ասենք, ժողովրդի ուշադրությունը կշեղենք այս խնդիրներից, բայց արդյունքում մենք իրականում խնդիրներ ենք կուտակում արտաքին քաղաքականության մեջ, լավ, մարդկանց ուշադրությունը շեղեցինք, այսօր սրանով զբաղացրեցինք, վաղներանով զբաղացրեցինք, ժողովրդը մետ ուրիշ ճակերտավոր լավ լուր ասեցիք մարդկանց համար այս կոմիկում, բայց մենք դրանով ինչ ենք անում, մենք դրանով մեր պետության, այսինքն տարիների վերջ ստեղծված ամբողջ ռեսուրսները այսօր քամուն տալով, փոշիացնելով, այդ ամենը իշխանության կամ մի խումբ մարդկանց հեղինակությունն ենք փորձում պահել հասարակության մոտ, հա՞, անուն ինչի, հիմա էլ բան չի, հիմա իշխանության մեջ են, մեկ երեք փուլ է քաղաքական գործընթացները, որ ցանկացած պետության քաղաքական համակարգում գոյություն ունի։ Իշխանության ձգտել, իշխանության հասնել, իշխանությունը հասնել և պահել և իշխանությունը իրացնել։ Հիմա այս մարդիկ ձգտում են իշխանության, հասան իշխանության, հիմա իշխանությունը իրացնելու ժամանակ։ Իշխանությունը իրացնել չի նշանակում, որ մարդկանց բռնել, տանել և դա դարձնել իշխանության իրացման ճանապարհ, մարդկանց մեղադրել, տանել դատարան, հետո մտածել, թե
ինչ հոդվածով եւ ինչի համար այս մարդուն պետք է բան անել, կալանավորել կամ ձերբակալել, կամ դա դարձնել իշխանության համակարգ։ Դա դատական համակարգի խնդիրն է։ Իր բոլոր մեղադրող, պաշտպանող եւ որոշում կայացնող, վճիր կայացնող ինստիտուտներով քաղաքական իշխանության խնդիրը դա չպետք է լինի, որովհետեւ քաղաքական իշխանությունը իր խնդիրը դարձնում է դա եւ մարդիկ այդ մարդկանց էլ փորձում ուրախացնել կամ չգիտեմ, ինչպես ուշադրություն հրավիրել այդ խնդիրների վրա։ Դա նշանակում է, որ մենք ունենք լիքը այլ խնդիրներ, որոնք ուղղակի կամ աչքաթողեն արված, կամ այնքան վատ է, որ ծածկում են, որ հասարակությունը դրանց վրա ուշադրություն չի դարձնում։ Իդեպ մինչ Արամ Բաբլոյանին եւ մի շարք այլ պաշտոնյաների տարբեր մեղադրանքներով կասկածվում են, մեղադրանքներն առաջադրվում եւ այլն եւ այլն, Նաիրի Հունանյանը դիմել է վաղաժամ ազատվելու հետ կապված, չեք կարծում, որ իրոք Թացուչորը խառնվել է իրար։ Թացուչորը վաղուց է խառնվել իրար, նոր չի, որ պետք է խառնվի իրար, եւ անկեղծորեն ասեմ, ես իշխանություններից դեռևս իհարկե չկա որևէ հոդաբախշ բացատրություն, այնպես կլինի թե չի լինի, եւ Աստված գիտի թե ինչ կլինի, բայց եթե այդ process-ը դարավ նորից էլի trend-ային եւ ամենակնարկվող թեմաներից մեկը, ուրեմն պետք է փորձել գտնել այս ամեն ինչ տակ իշխանությունների հերթական քվազի կամ կեղծ օրակարգը, էլի ինչ որ սլակներ, էլի ինչ որ մարդկանց դեմ ուղղելու համար։ Անդրանիկ Քոչարյանն արդեն իսկ ակնարկել էր, որ եթե ցուցմունք տա, կարելի է մտածել, հա, ներելու մասին, սա գործարք չէ։ Գործարք է, իհարկե գործարք է, եւ ու մենք ներում, բայց դե մյուս կողմից եթե Սասնա ծռերի ներել են, նախադեպ արդեն կա, հա, պետք է կարողանալ, նույնիսկ եմ ասում, իրանք են իշխանությունը, իրանք են պատասխանատվությունը, ինչ ուզում են թող անեն, բայց այնտեղ, որտեղ որ պետության անվտանգության, այնտեղ, որտեղ որ մենք արտաքին քաղաքականության մեջ, այնտեղ, որտեղ որ մենք Ղարաբաղյան հիմնախնդրում ունենալու ենք խնդիրներ, այդ խնդիրների մասին լռելը, այդ խնդիրների մասին չխոսելը, չքննարկելը, այդ խնդիրները աչքաթողանելը ուղիղ հանցագործություն է։ Պարոն Զաքարյան, ապրիլյան պատերազմից հետո դուք եղել եք պաշտպանության փոխնախարար, այսօր հանձնաժողով է ստեղծված եւ քննարկում են, թե ինչ էր ի վերջո տեղի ունեցել, ինչպես եք գնահատում այդ գործընթացը խորհրդարանում, պատգամավորների կողմից լսումների են կանչում տարբեր պաշտոնյաների եւ նույնիսկ ասում են, որ Սերժ Սարգսյանին հարուր է կանչել։ Գիտեք, էլի առիթ ունեցել եմ ասելու, հիմա էլ եմ ասում, նույնը ինչ որ ասել եմ նախկին։ Ստեղծել են հանձնաժողով, շատ լավ, ունեն որոշակի նպատակ այդ հանձնաժողովում ինչ որ մի, այսպես ասած, վերջնական պատկերացում ունենան, ենթադրենք, ենթադրենք, թե այդ նպատակները լավ նպատակներ են, պետության տեսանկյունից լավ նպատակներ են, ոչ թե իշխանությունը իր, այսպես ասած, հերթական, այսպես, ռեպրեսիաների ալիքն է փորձելու ուղի կեղծ շինծու մեղադրանքներ հնարելով։ Բայց ենթադրենք լավ նպատակները, այսինքն լավ նպատակը այն է, որ մենք փորձենք հասկանալ, թե որտեղ թերացանք, որն էր մեր առավելությունը, ինչն էր ճիշտ, ինչն էր սխալ, դրա արդյունքում այդ ամբողջ գործընթացը փոխանցվի ազգային ավտանգության խորհուրդ, եւ ծառայության համապատասխան ազգային ավտանգության խորհուրդը պետք է վեր ամբողջ պաշտպանական քաղաքականության համար պատասխան դառնա։ Չնայած ես չեմ կարծում, որ այսօր ազգային ավտանգության խորհուրդը ի վիճակի ինչ որ բանի համար պատասխան տալ, ցավոք։ Դա Աստված, որ ես սխալ եմ ասած։ Բայց մենք տեսնում ենք, որ խնդիրը այդ գոնե, ասենք, հայտարարությունների կամ, այսպես ասած, հպանցիկ հարցազրույցների բանի պարագայում, ոնց որ թե այդ ճանապարհով չի գնում։ Տպավորություն է, կարող է իմ տպավորությունը այս պահին դեռևս սխալ է, եւ վերջնարդյունքում ուրիշ, այսպես լավ եզրահանգման կանք։ Ես դեմ չեմ եղել հանձնաժողովին ստեղծելուն, հիմա էլ դեմ չեմ, բայց իմ համար առնվազն գոնե հիմա անհասկանալի է, թե այդ հանձնաժողովը ինչ օրակարգ էր քննարկում, ում հետ է քննարկում եւ ինչի համար է քննարկում։ Ասենք զինվորին, որը ընդամենը հանձնարարություն կատար, հրաման կատարող է եղել, եւ այդ օրերին ապրիլյան մարտական գործողությունների մասնակցած բոլոր մեր առաջնագծում կանած զինվորները եւ զինանձնակազմը, նաեւ սպաները փայլուն են կատարել իրաց խնդիրը,
Այդ մարդկանց հետ քննարկել քաղաքական նշանակության հարցեր, կամ ես չգիտեմ, գուցե զուտ ուղղակի քննարկվում էր այլ հարցեր, ինչ որ ինչի համար իրենք պետք պատասխանեն, բայց դատելով մամուլի արձագանքներից դեռևս մինչև այսօր պարզ չի, թե ի վերջո ինչ է ուզում այդ հանձնաժողովը և ումից է ինչ ուզում։ Քաղաքական որոշում կայացվում այլ հարցը, ռազմական նշանակության մարտավարական որոշումներ կայացնելը կամ գործողություններ իրականացնելը կամ հրամանատրում հատվածը, դա բոլորովին այլ հարց է։ Հիմա ի՞նչ է արվում։ Հարցեր են բարձրացվում, որ դա ենթադրենք եղել է հրահրված պատերազմ։ Ո՞ւմ կողմից էր հրահրված պատերազմ, ո՞վ պետք է հրահրավեր պատերազմ։ Մեր գործընկերները ժամանակին ասում են, որ դա հրահրավել է տարբեր այլ պետությունների կողմից, չգիտեմ ոնց։ Հիմա որ քննարկեն գալու այդ նմանատիպ եզրահանգման ենթադրենք։ Իսկ եթե գան անգամ ինչ պետք է անեն։ Գիտեք, նախ նման բան չի եղել, աբսուրդ է։ Հիվանդ երևակայություն պետք է ունենալ, որ մտածել, որ ինչ-որ մեկը հրարել է պատերազմ, բացի Ադրբեջանից և Թուրքիայից։ Երկրորդը, այսօր գնահատել, թե զինվորականությունը ինչքանով է պատրաստ եղել կամ ինչ ա եղել, դա նշանակում է, որ մեծ հարցական դնել իրական հաղթանակը, որ մենք բոլորս միասին մեր հասարակությունը այդ հաղթանակը ապահովել է, այդ հաղթանակին հասել է համատեղ ուժերով։ Եվ աշխարհի պատմության մեջ այնպես բան կամ չի եղել, կամ շատ գուցե 1-2 օրինակ եղած լինի, որ լայնամասշտաբ ագրեսիայի պարագայում ընդամենը 4 օր հետո ագրեսոր պետությունը գնա և միջնորդների միջոցով խնդրի հրադադար, հասկանալով, որ այս գործընթացը կարա հետո շատ ավելի ուրիշ երկար տեղեր գնա։ Պարզակայան, բայց այնուհանդերձ հանրությունը կերակրվում է, հա, այսպիսի մանր ինտրիգներով եւ այլն եւ այլն։ Ի վերջո ինչ է լինելու։ Հանրությունը կերակրվում է ստերով, բայց հանրությունը թխան միամիտ չի եւ մարդիկ էլ տենց պատրաստ չեն անդած ստերի վրա երջանիկ ապրելու։ Մարդիկ շատ լավ վերլուծում են, շատ լավ հասկանում են եւ շատ ճիշտ էլ հարցադրումներ են անում երբեք։ Երբեմն շատ ճիշտ, հստակ եւ դիպուկ հարցադրումներ են անում։ Այդ հարցադրումներին է պետք պատասխանել։ Այդ հարցադրումները կարող են վերածվել մեծ դիմադրության, դիմակայության եւ նոր հեղափոխության, այսպես ասած։ Մեր նոր ինչ որ, այսպես ասած, սպոնտան փոփոխությունները մեր պետության համար մի քիչ շատ կլինի։ Չի դիմանա պետական կարգը եւ այսօր դրա ժամանակը չի, որ մենք դա խոսենք կամ դա փորձենք կանխատեսել։ Ես ոչինչ չեմ բացառում, այնպես ինչպես Բարթեր ասել, թե ապրիլյան 18 թվականի ապրիլին ինչպես եղավ այս իշխանապողությունը, հա, բարդ է ասել, ոչ մեկ է հարցի պատասխանը դեռևս հլա չգիտի եւ շատ ու շատ հարցեր կան, որոնք որ պատասխաններ պետք է ունենան։ Բայց ինչ վերաբերում է ապրիլյան մարտական գործողություններին, ապա ոնց եմ ասում, եթե ինձ հանձնարարեին զբաղվել, ես նախ այդ օրակարգեր հրապարակեի, չեմ ասում թե ամբողջ ուսումնասիրության ընթացքը, բնականաբար այնտեղ կա մեծ ծավալով գաղտնի տեղեկատվություն, որ միշտ պետք է գաղտնի մնա, բայց օրակարգը պետք է հստակ լիներ։ Օրինակ, ինչի համար ենք հրավիրում պաշտպանության նախարարին, ինչի համար ենք հրավիրում շտաբի պետին, ինչի համար ենք հրավիրում այսինչ զինվորին, ինչի համար ենք հրավիրում այսինչ ուղղության հրամանատարին կամ դիվիզիայի հրամանատարին, ինչի համար ենք հրավիրում թիկունքի պատասխանատուին, ինչի համար ենք հրավիրում քաղաքական գործչին, ինչի համար ենք ուզում հրավիրենք պետության ղեկավարին, գերագույն գլխավոր հրամանատարին եւ այլն եւ այլն։ Սա արդեն կլիներ հասարակության համար հասկանալի եւ հասարակությունն էլ, եթե ես էլ գայի ասեի կամ իմ գործընկերները մյուս գային ասեին, որ այս ամբողջ իշխանությունը սարքելա, որ հետո ու ինչի համար պետք կլինի մեղադրի, ասելով, որ գիտեք, ինչ սա մեր եզրակացությունը, մնացածը չեն կարող ասենք, թե ինչի համար եկանք այս եզրակացությունը, որովհետև դա գաղտնի կա, բայց մենք վստահ ենք, որ այս մարդը մեղավոր է, Զաքարյան Արտակը մեղավոր է սրա համար։ Նա հասարակությունը, մեկը ես եմ, հեռուստադիտողը նստած նայում, ասում դե այս ամբողջ պրոցեսի մեջ եկան, գտան, որ Արտակ Զաքարյանն է մեղավոր, ուրեմն Արտակ Զաքարյանը իրականում մեղավոր է։ Բայց նորից եմ ասում, օրակարգերը պետք է հստակեցնեն, թե ով ինչի համար է հրավիրվում, եւ դա գաղտնիք չի, չէ՞, ի վերջո, որ հրավիրվեցին հանձնաժողով, դա գաղտնիք չի նաեւ, թե ինչի համար են հրավիրում հանձնաժողով, ինչը պարզելու։
Մնացած արդեն պարզելու բուն առարկա։ Բնականաբար կարա լինի 100%-ով արդեն գաղտնի տեղեկատվություն և քննարկեն եզրակհանգման գան, եթե իհարկե հանձնաժողովը այդքան պրոֆեսիոնալ հնարավորություններ ունի, այդքան այնպես պրոֆեսիոնալ մարդկանց ցիցաբախկացած իրական և ռազմական գործին գնահատական տան և քաղաքական գործին կարան գնահատական տան և կազմակերպական գործին կարան գնահատական տան, սա արդեն ուրիշ խնդիր է։ Եվ պարոն Զաքարյան, 7.3 միլիարդ դարձավ արտաքին պարտքը։ Նիկոլ Փաշինյանը խոստանում էր, որ այն նվազեցնելու է, քչացնելու է, բայց տեսնում ենք, որ մեկ տարվա ընթացքում ունենք ավելացում։ Ինչու՞։ Ես ճիշտն ասած տնտեսագիտական առումով թվերի տենց լավ չեմ տիրապետում և հիմա չգիտեմ են, թե ամբողջական դրպուճային չեմ ծանոթացել, հիմա ենթադրություններ չեմ սիրում անել, բայց մի բան հստակ է, որ Հայաստանի արտաքին ներգրավումները, որոնք ըստ էության նաև պարտք են դառնում, բայց ինչ թույլատրելի սահմաններում է միշտ եղել, բոլոր արտաքին ներգրավումները ունեցել են նպատակ, աննպատակ ներգրավում չի եղել։ Այդ նպատակները հիմա ինչ-որ առումով էֆեկտիվ է եղել, ինչ-որ առումով էֆեկտիվ չի եղել, նպատակն արդարացված է եղել, արդարացված չի եղել, դա արդեն այլ խնդիր է, դա արդեն պետք է գնահատել զուտ կառավարման էֆեկտիվության տեսանկյունից, և եթե ընթացքում եղել են ճարաշահումներ, եղել են, չգիտեմ, աննպատակ ծախսեր կամ չհիմնավորված ծախսեր, սա արդեն զուտ մասնագիտական գնահատականների տեղի կատալիս, տեղից նաև բխում է, նաև եթե ինչ-որ մարդիկ պետք է նաև դրա համար պատասխանատվություն կրեն, ուրեմն պետական մնացած մարմինները պետք է դրանով զբաղվեն և այլ և այլ։ Այսինքն սա այսպես մի նախադասությամբ, երկու նախադասությամբ սենց ասելու միանգամից ինչ-որ մարդկանց մեղավորներ նշանակել, աբսուրդ է, պես չի կարելի, ամենամեծ սխալն է։ Բայց մենք տեսնում ենք պարգևավճարներ, օրինակ, դրանք նպատակային են, թե ոչ։ Ինչ նպատակով ավելացել, երբ որ նպատակներին ծանոթանամ, գուցե նաև ասեմ, որ այո, արժեր էս նպատակի համար, ենթադրենք գնալ այդ պատասխանատվության, որտեվ դա նաև պատասխանատվություն է պետության համար։ Դա մենակ այն չի, որ մենք էմոցիոնալ ասում ենք, ահա փողը վերցրեցիք, մնաց ծերունների վրա և այլն և այլ։ Էմոցիոնալ կողմը, դա պոպուլիզմը, դա ժողովրդին գրգռելու կողմը։ Բայց երբ որ դու կարողանում ես քո տնտեսության մեջ ցույց տալ ենթակառուցվածքների զարգացումը, բարեփոխումների իրականացումը, պետական ինստիտուտների ամուր և կայուն գործառույթների իրականացումը և պետությունը որպես միասնական բարդ օրգանիզմ դրա գործունեությունը, իհարկե ներգրաված միջոցները դրա միմիայն ցանկացած պետության համար են էժան միջոցները։ Միշտ ողջունելի է, որ ցույց տվեք մի պետություն, որը արտաքին պարտք չի վերստում կամ ներքին պարտք չի վերստում։ Իսկ այդ պարտքը դա բան չի, պարտք վերստենք, գնանք քեֆ անենք կամ պարտք վերստենք, գնանք ծախսենք ու դրանով ավարտենք։ Ցանկացած ներգրաված միջոց, դա ևս ներդրում է, դա պետության կողմից կատարվող ներդրումն է ենթակառուցվածքների զարգացման մեջ։ Ցանկացած միջոց, եթե հիմնավորված է միջևերջ և նպատակն արդարացված է, ուրեմն պետք է քաղաքական որոշման տեսանկյունից ասել այո։ Մնացածը կառավարման խնդիրն է, եթե տարել են վատ ձևով են դա իրականացրել կամ նպատակը միջևերջ չեն հասել կամ չգիտեմ առավել վատ փոշիացրել են կամ կոռուպցիոն ռիսկերի մեջ է, մտես արդեն կառավարման խնդիրն է, սա քաղաքական գնահատականների խնդիրը չի։ Եթե կառավարման համակարգը վատ է աշխատում և դրա համար պատասխանատուներին չի կարողանում ապացուցի հիմնավորի, ուրեմն դա արդեն այդ դատական համակարգի կամ իրավապահ համակարգի խնդիրն է։ Ինչ վերաբերում է պետական պարտքի, ապա պետական պարտքը մեր ժամանակ էլ նորմալ սպասարկվում էր, հիմա էլ կարծում եմ սպասարկվում է, ավելացումները նորից կրկնեմ, եթե նպատակը արդարացված է, ուրեմն արդարացված է նաև ավելացումը, եթե ոչ, ուրեմն ոչ։ Մեզ մյուս կողմից էլ մեր իշխանություններն էլ գնալով հասկանում են արդեն, որ տրաֆարետային լոզուգային հայտարարությունները դեռևս լավ կառավարման մասին չի խոսքը գնում, որ իրանք էլ են ստիպված լինելու արտաքին միջոցներ ներգրավել, իրանք էլ են ստիպված լինելու կոռուպցիայի դեմ շարունակաբար պայքարել հենց իրանց ներսում, իրանք էլ են ստիպված լինելու շատ ավելի բարդ արտաքին քաղաքական, որտեղ աշխարհը նաև փոխվում է, փոխվում արտաքին քաղաքականության դասավորվածություններն ու շահերը, իրանք էլ են փորձելու այդ ամենի տակ մտնել, և այն ժամանակ արդեն մեր ժողովուրդը իրական հնարավորություն ունենալու է գնահատել
Ես իշխանությունները պիտանի իշխանություններ են, թե ոչ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։